Անուշոր արդեն եթերում է, բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, մենք ինչպես միշտ սկսելենք մեր աշխատանքը, առաջիկա մեկ ժամվա ընթացքում ուղիղ եթերում դուք կարող եք հետևել մեզ և իմանալ ինչ է կատարվում մեր մայրաքաղաքում ամենատարբեր բնագավառներում, հատկապես մշակութային դաշտում։ Ես կարծում եմ, որ դուք կհետևեք անպայման մեզ, իհարկե ունենալու ենք երաժշտություն, որից հետո կդիմավորենք երեք շատ գեղեցիկ հյուրերի, որոնք լինելու են իմ տաղավարում և խոսելու են իրենց նորությունների մասին։ Համեցեք։ Տիգրան Համասյան, եւս մեկ հայ ու մանունով կարելի է հպարտանալ ողջ աշխարհում, ու տա աստված, որ այսպիսի անուններ իդեմս հայի շատ ու շատ լինեն, բայց պակաս տաղանդավոր դերասաններ չեն իմ այս հյուրերը, ես ասացի, չէ՞, սիրուն երիտասարդներով հիմա շրջապատված եմ լինել իմ տաղավարում, այո, տղամարդիկ են լինում, գեղեցիկ, պարզվում է, կամ էլ իմ տրամադրությունն է բարձր, ես այդպես եմ տեսնում, հիմա սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին Երևանի Կամերային Պետական Թատրոնի դերասաններից, Ավետ Զոհրաբյան, Համլետ, ով է Համլետը, դուք։ Բարի առավոտ, Ժորա Մարտիրոսյան, Լաերտ, մենք արդեն կերպարներով ենք նրանց ներկայացնում, և Դավիթ Աբրահամյան, Ռոզենկրանց, Գիլդենշտերն, ինչ ես ուզում, ինչ ես երկու կերպար քեզ վերցրել, լույս բարի։ Բարի լույս, շատ բարի էր լույսը, առավոտը բարի չէր Ռոզենկրանցի և Գիլդենշտերնի համար։ Այդպես ստացվեց ռեժիսորը ներկայացման Արայ Երնջակյանը։ Բացարձակ, բաց չեմ կարծում, որ դա կռիվ է սարել, այնտեղ ասել ես երկու կերպար եմ ուզում խաղալ, ի՞նչ է կատարվում, ինչու եք թողել երկու կերպար մարմնավորի։ Դե չկար ուրիշ մարդ, մտածեցինք, որ Դավոն երկու հոգի խաղալ, բաց չէ։ Լավ, լավ, Համլետն էլ չի վերցրել, թե չէ դու։ Չէ, այդ արդեն դա կռիվ կլիներ դրա համար։ Ահա, մի քիչ խոսենք ներկայացման մասին, ինչ-որ ձևաչափով տարբերվում է թե ոչ, որովհետև փաստորեն մի կերպարը խաղում է, մի դերասանը խաղում է երկու կերպար, ինչ է կատարվում Կամերային թատրոնում, ամեն ինչ լավ է։ Էլի ես պիտի պատասխանեմ, Դավիթ թող սկսի։ Հա, Կամերային թատրոնի պաշտոնական ներկայացուցիչ որպես, ֆորմատային առումով իհարկե տարբերվում է, որովհետև մեր թատրոնը ունի իր ուրույն ձեռագիրը, այստեղ բոլորս, բացի մեր հիմնական կերպարներից, որ մարմնավորում ենք, նաև կանք մասսայական տեսարաններում, կանք որպես զինվոր, կանք չգիտեմ, այսպես մենք կոպիտ ասած դերասաններ ենք, որոնք որ ներկայացման տարբեր տեսարանների ժամանակ նկարագրում ենք, խաղում ենք տարբեր իրավիճակներ և բացի մեր պերսոնաժներից կանք ամեն տեղ, այսինքն այդ առումով էլ է տարբերվում և նաև մեկնաբանության, պիեսի մեկնաբանության առումով է տարբերվում, որովհետև այն շեշտադրումները, որ կան այս ներկայացման մեջ, ես շատ-շատ Համլետներ եմ նայել, շատ տարբեր աշխարհի ռեժիսորների, այս մեկնաբանությունը ամեն դեպքում ես որևէ մեկի մոտ դեռևս չեմ տեսել, հենց դրանով էլ ինձ թվում է պետքա ներկայացումը գրավի հանդիսատեսին, որ գա տեսնի Կամերային թատրոնում ինչ հարցերի շուրջ են մտորում, ինչու են հենց դա ուզեցել շեշտել, ու այդպես, բայց չեմ բացի փակագծերը, թե ինչ նայել։ Պետք էլ չի, բայց շատ լավ բան նշեցիք, ես երկու անգամ Շեքսպիրյան փառատոնի շրջանակներում հասցրել եմ տեսնել երկու տարբեր Համլետներ, շատ տարբեր ձևակերպմամբ, ու ասեմ, որ երկուսից էլ տպավորված եմ, մեկը եղել է 17 թվին, մեկը այս տարի, ես այս տարվա Համլետը, որը չեմ կարողա հիմա հիշել այս պահին, թե որ թատրոնն էր, բայց ես ուզում էի չավարտվեր ներկայացումը, այդպիսի բան, թերևս այդպիսի լուծում, բայց ինչով էր մի քիչ նման ձեր ասացին, որտեղ նույն դերասանները մարմնավորում էին տարբեր կերպարներ։ Եվ ընդամենը մի թեթև հագուստի ու գրիմի փոփոխությամբ ես իսկապես սկզբում թվում էր, թե չէ, ոնց որ իրենք չեն, հետո հասկանում էր, չէ, իրենք են, և այդպիսի մի շատ հետաքրքիր մեկնաբանությամբ էլ տեսել եմ 17 թվականին ու շատ տպավորված էի, ձերը չեմ հասցրել տեսնել, որտեղ չեք հրավիրել։ Դեկտեմբերի 22-ին հավելվես ձեզ և մեր սիրելի հեռուստադիտողի, այսինքն եթերում ծրագիրը։ Ժամը 7-ին երևի։ Այո, ժամը 7-ին։ Ձեր Համլետից խոսենք, արդյոք Համլետը կերպարը տարբերվում է ավանդական Շեքսպիրյան Համլետից, որին գիտի հանդիսատեսը։ Կերպարը որպես այդպեսին մնացել են նույնը, ուղղակի մեկնաբանությունն է կերպարի փոխվել, որովհետև ինչպես Դավիթն էլ նշեց, Կամերայինում չի արվել ներկայացում, որը որ դասականին մոտ է, դասականի հիմքի վրա արվել է ներկայացում, հեղինակային ներկայացում, ու քանի որ Կամերայինն էլ ինքը համարվում է հեղինակային թատրոն, այստեղ հեղինակի մոտեցումը ու հեղինակի մեկնաբանությունը շատ վառ է արտահայտված, պարոն Երնջակյանը իր յուրահատուկ ձեռագրով է շեշտել թե Համլետի կերպարը, թե մնացած կերպարներն էլ, որոնք ներկայացման ընթացքում այսպես գալիս են, գնում են ու ասում են իրենց ասելիքը, որը կարծում եմ հանդիսատեսին հասնում է։ Ինչ-որ առանձնահատուկ ասելիք Համլետի, որը մի քիչ այլ ձևաչափով է, կա՞։
Ներկայացումը դիտած մարդիկ կարծում եմ կփաստեն այն մասին, որ սովորական չի, այսինքն ոչ թե սովորական չի այն առումով, որ ինչ որ ուրիշ լուծումներ են արված, ուրիշ լուծումներ արված են, բնականաբար դասականից շեղված լուծումներ կան, բայց ասում եմ, մեկնաբանությունը մնացել է նույնը, իսկ Համլետի կերպարը բնականաբար մի փոքր հիմա ավելի արդի է դարձել, այսինքն ժամանակակից Համլետի խոսքի խոսքն ենք լսում, ժամանակակից Համլետի խոսքի մասին է։ Շատ հետաքրքիր է, ես վստահ եմ, որ հեռուստադիտողը եթե բան չի հասկանում, ինչպես են զարմացած լսում է, կարող է ներկա գտնվել ամսի 22-ին, ճիշտ եմ ասում, եւ տեսնել ինչ է կատարվում, բայց լայերտը համեստորեն լռում է, ինչու՞։ Ինչ թակում բան է կարել։ Չէ, թակում ոչինչ չեմ արել։ Համլետի հետ կապված այդ կուզեմ շեշտեմ այն միտքը, որ լինել թե չլինել, ինչի մասին երկար ժամանակ բոլորը խոսում են, մենախոսությունը մեր մոտ մի քիչ տարօրինակ ձևով արված։ Դավիթը ոնց շեշտեց, մենք տարբեր կերպարներ ենք մարմնավորում ամբողջ ներկայացման ընթացքում, այդ իրա Դուք եւս։ Ես նույնպես։ Էլում։ Ինչպես։ Էլում։ Չէ, ժողովուրդ, չէ, Օֆելանչը վստահեցին, ասեցին, հիմա չեմ կարա, մի քան։ Չէ, դեռ քան սիրուն եք նստած, ես մտածում հանգիստ կարել էր Օֆելիան խաղալ։ Այսինքն նստած Օֆելիան Գերտրուդը եւ Հավեցեք։ Հա չեք ասում ով է երկրորդ կերպարը։ Չէ, երկրորդ կերպար չունեմ, խաղում եմ եւ պալատական են։ Ֆորտին Բրասի զինվոր եւ պալատական եւ չգիտեմ, այդ լինել թե չլինելու տեսանում կան եւս 4 Համլետներ։ Այսինքն խնդիրը մեզ դրվել է այնպես, որ Համլետը սկսվում է լինել թե չլինել մենախոսությունը, մենք շարունակում ենք որպես առանձին Համլետներ։ Այսինքն ստեղ մի հատ լավ միտք կա, որ այն ինչը որ տանջում է իրան, այս պահին տանջում է բոլորին, Համլետին, այսինքն բոլորս այս պահին Համլետ ենք դարել, դրա մեջ շատ յուրահատուկ ու շատ լավ մոտեցում կա, տարօրինակություն ներկայացումից էտ է լավ, որ տարօրինակություն կա, բացի դրանից այդ խմբակային, որ բոլորը ամեն ինչ խաղում են, տեսարաններում, լիքը տեսարաններում ավելի էմոցիոնալ դաշտը ընկած է այդ ժողովրդի միջոցով արտահայտվում, այսինքն այդ անսամբլային լոգիկան ներկայացման ավելի էմոցիոնալ է դարձնում, օրինակ ես իմ մասով ասեմ, Լայերտի մուտքը, որ ինքը Ֆրանսիայից վերադառնում է, իմանում է, որ հայրը մահացել է ու հետ է գալիս, իմ մուտքը ներկայացման մեջ չեր լինի ավելի տպավորիչ ու ավելի էմոցիոնալ, եթե չլինեին այն մարդիկ, ովքեր որ ինձ բերում են դա։ Այսինքն այդ անսամբլի հաշվին, որը որ Արա Ենջակյանը շատ ֆանտաստիկ ձևով ստացավ, շատ էմոցիոնալ է դառնում ու ավելի ներվային, տաքարյուն, ավելի խնդիրները ավելի ընդգծված, մի խոսքով խորհուրդ եմ տալիս դանն այն բոլորին։ Ես արդեն ոգևորված եմ, սպասում եմ, որ վերջը կասեն, հա, հրավիրում ենք, եկեք, համեստորեն լռում են, ոչ մեկ ձեն չի անում։ Ես անպայման եթերից հետո մենք տոմսերով եկել ենք։ Բան ասեց, ես հանդիսատեսից մեկը, որ թատրոնի մարդ էր, մի հատ նենց հետաքրքիր ֆրազ ասաց, ես ներկայացումս ասեց, ընդամենը 10-12 հոգի եք բեմում, բայց այնենց տպավորություն էր, որ անընդհատ շատ մարդ կա բեմ ու տպավորություն չէինք հասկանում, ես ոնց դուք հասրեցի, գնացիք, փոխվեցի, եկաք լրիվ ուրիշ պերսոնաժ, այսինքն այդ մասսայական տեսարաններ բան եւ այլն ոչ մի կերպ չեն դժեր, որ մենք քիչ ենք, որովհետեւ Արա Երնջակյանը չգիտեմ ոնց ֆոկուս արեց, որ մենք կարողանում ենք 40 վայրկյանում այլ կերպ մտնել, հա, քիչը մի կողմ, էլի նույն բանը երևի կասեմ, բայց միտքը մի քիչ ուրիշ ձև կլինի, քիչը մի կողմ, բայց մեկ էլ հանդիսատեսի համար դու որպես դերասան, ասես մա օյո, այսպես բանը լինում, որովհետև ինքը քեզ, հա, լուրջ, ինքը քեզ տեսնում բեմում ամբողջ ընթացքում, որ դու ինչ-որ վիվատ, հեյա, ժողովուրդ որպես անհանգստանում ես, թակավոր ամուսնացավ ուրախանում ես, մեկ էլ հոփ, այստեղ են եկավ Լայերտ կամ Ռոզենկրանց կամ մեկ էլ Համլետ, իմիջիալով Համլետն էլ է մասնակցում մեր հետ այդ տեսարանը, որտեղ որ ինքը որպես Համլետ զբաղված չի, մեկ էլ հայտնվում է որպես ժողովուրդ, Համլետի հայրը, որ մահանում է, էլի գալիս է որպես ժողովուրդ, ասես մա տարօրինակ էմոցիոնալ կա, էլի այդ ամենը։ Այդպես հատուկ ուրախ չի այդ փաստի արդյունքը։ Ես իսկ ես կարծում եի հակառակը, գիտեք, ես ձեզ հիմա լսում եմ եւ հասկանում եմ, որ շատ ու շատ գլխավոր կերպարներ խաղացած, հա, որ իրենք միշտ խաղում են գլխավոր կերպար, այդպիսի դերասաններից առիթ եմ ունեցել լսելու, որ իրենք այլևս չեն ուզում խաղալ հերոսի։ Իրենք ուզում են խաղալ տվյալ ստեղծագործության մեջ շատ խարակտեր ունեցող մեկին, եւ ես կարծում եմ այս ձևաչափը, որ ես եմ հերոսուհին կամ հերոսը, արդեն փոխվել է։ Եվ եթե մի ժամանակ դա ներկայանալու տենց մեծ առիթ էր դերասանի համար, հիմա այլևս այդպես չի։ Դու կարող ես խաղալ երրորդ պլանի մեկ, այսպես ասած, եւ շատ ավելի շահեկան լինի քո խաղը, քան գլխավոր հերոսի դեպքում։
Ասեք, բանեք, ասեք։ Ուզում եի ասել, որ հենց այդ ձևով է, այստեղ չկա հերոս կամ ինչ որ, բոլորը ինչ որ խարակտեր։ Բոլորը հերոս են։ Խարակտերային հերոսներ են, չգիտեմ, ինչ խարակտեր։ Դե չգիտեմ ոնց հայերեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խարակտերային հերոս հերոսներ։ Խարակտերային հերոսներ են դառնում։ Մենք հերոյ ա, դա ոթ խարակտերային հերոս։ Ասում եի, չէ՞ դուք պատկերացնում եք հայտնվել այսպիսի միջավայրում։ Իրենք խոսում են, իրենք պատմեն, իրենք ծիծաղում են, դու այստեղ նստած ես, ոչ հերոս են ճանաչում, ոչ գլխավոր որ կերպար են ճանաչում, ով ինչ ուզում անում է։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ունենք անոնս ձեր ներկայացումից, այն նյութ փոքրիկ, ուզում ենք այդ տալ, եթե թույլ կտաք, հետո շարունակենք խոսել, համեցեք, հա չգիտեք։ Վատ չէր, ձեր պատմածներից և աղանոնցից հասկանում է, որ հետաքրքիր մի բան տեղի ունենում, Դավիթի դեմքը երբ սենց ապշած նայում էր, ես ասեմ այդպիսի դեմքը հասցրել եմ տեսնել հենց էլի Դավիթով, մի ներկայացման ժամանակ, ներկայացման պրեմիերայի ժամանակ, երբ Դավիթը նստած էր իմ կողքին, մենք իրար չէինք ճանաչում, բայց հասցրեցինք ճանաչել մի շատ զավեշտալի պատմությամբ, ես պիտի պատմեմ, դա ամեն անգամ ասում եմ Դավիթ, պիտի պատմեմ քո թույլ տվությամբ, չգիտես ինչ եղավ, ոնց եղավ, ինչ որ միքին ում վրա էր վրթովված, մոտեցավ Դավիթին, բարիս բուն իմաստով, հայհոյեց, շատ վատ, շատ վատ հայհոյեց, վիրավորեց, ինչ ասես ասեց ու գնաց, ու ես ուզում հասկանալ ինչ հասցրեց անի ես տղան, որ ես կինը սենց հայհոյում է իրեն, հետո Դավիթը գնաց իմ կողքից, այսօր պարզեցի խի գնաց, ասում է ես այնքան էի ամաչում, որ ես որոշեցի տեղափոխվել, որովհետև հիմա ես աղջիկ ինչ կմտածեր իմ մասին, Դավիթ ինչ էր եղել, ինչ էիր արել այդ կնոջը։ Երևի այդ կնոջ տեղը հարմար չէր, ինքը եկավ տենց սկսեց հայհոյել։ Նստած էինք իրար կողք և այդ կինը եկավ սկսեց շատ բարձր հայհոյել, ասի ներողություն, տիկին կարող եք մի քիչ զուս լինել, դա ամաչեցի ճիշտ ասած, այդ տիկինը պտտվեց, ասեցի, «Ա, ոնց որ դու ես դրանցից ու ես պրած ոտից գնաց»։ Բարի լույս արեց։ Հա, իսկապես ես այդպիսի բան այնքան տարօրինակ էր, որ իր կերպարին նայելով չէր ասի, որ կարող է տենց բան լինել, չգիտեմ ինչ էր եղել, հիմա ինչ էր արել Դավիթը, խոստովանել էր սեր, հետո թողել էր այդ կնոջը, ինչ էր արել, վրեժ խնդիր էր լինում։ Մի խոսքով շատ զավեշտալ էր, հետո ուզում էի հարցնել, բայց ինչ եղավ, չհարցրեցի, Դավիթը գնաց տեղից, հետո իմացա, որ ինքը Դավիթն է։ Ես ուզում եմ հասկանալ, ձեզ մոտ չի լինում տենց դեպքեր, երբ օրինակ հանդիսատեսից մեկը կարող է ասել, «Վա, այսինչ վատն է, այսինչ չեք անում ու տենց թողնի գնա»։ Ներկայացման ընթացքում ես իմացա, որ դուք երկու ամիս է, որ Կամերային թատրոնի դերասան եք, այլևս։ Հա, այլևս, թե հրավիրված դերասան։ Դե հրավիրված դերասան եմ։ Բայց որ ձեզ խելոք պահեք, կարող է… Չգիտեմ… Որ լավ խաղաք, կարող է մնաք։ Չգիտեմ… Ոնցն է թատրոնը նոր ավարտ դերասանի համար, սա շատ պատասխանատու է, ինչ է, վաղ կա, չկա… Վաղ կա, պատասխանատվությունը մեծ է, բայց ես ընկել եմ մի միջավայր, որտեղ… Չգիտեմ, երևի ես սպասում էի սրան, իմ սիրած թատերախումն է, իմ սիրած մթնոլորտն է թատրոնի, միջավայրը, որտեղ իսկապես ստեղծագործում են, իսկապես խոսում են ու խոսում են արվեստի լեզվով ու խոսում են լավ, ինձ ես… Ասում եմ, վերջին շրջանում կյանքումս տեղի ունեցած ամենադրական բաներից մեկն է երևի։ Ինչու, վատ շրջաներ, ինչու… Ամենադրական,
Դրական բաներ լինում են, բայց ամենադրականը։ Ամենադրականը, բայց ա ինչ կերպար եք էլ խաղացել։ Երբևէ թատրոնում, թե։ Այո։ Չունեմ փորձ թատրոնում։ Այսինքն Համլետը սա հա, սա առաջին դերն է։ Դու շատ լավ եք սկսել։ Մարդիկ կան սկսում են ժողովրդով ուղակի դրոշ բռնելով։ Դուք մի անգամից համ չէ՞ դուք։ Ես էլ եմ մի քիչ այնպես անհամեստ եմ սկսել։ Մարդիկ կան սկսում։ Իրոպե, դուք ինչ ուղեք սկսել։ Իմ առաջին դերը թատրոնում ուսանողական։ Իմ առաջին դերը թատրոնում Համլետն էր։ Չէ, Ռոմեո Ջուլիետում Ռոմեո է դարձել։ Էլի հասկանում եք, բոլոր երիտասարդները թատրոն Շեքսպիրով են մտ գործում։ Կամերային թատրոն Շեքսպիրով են։ Չէ, ուղղակի չգիտեմ։ Ուղղակի պարզի դու ինչով ես թատրոն, դու ինչով ես սկսել դա։ Չէ, ուղղակի տեսեք, այդ դերերը, որ իրանք շեշտեցին, Համլետ, Ռոմեո Ջուլիետ, դա սովորաբար դերասանների այդպես պիկն ալի, չէ՞, ձգտում են։ Հիմա իրանք որ այդ պիկից սկսել են, հիմա անկումը պետք է սկսեն։ Անկումը չէ, դուք արդեն ասացիք, հերոս խաղալուց հետո սկսում ուզում ես ավելի խարակտերային բաներ խաղալ։ Կերպարներ խաղալ։ Դե անշուշտ դուք շատ այդպես լուրջ քայլով եք ներխուժել թատրոն, որովհետև հերոսներ խաղալ հատկապես նոր սկսնակ դերասանի, այսինքն ավարտած դերասանի համար, դա իսկապես շատ պատասխանատու է, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ նաև շատ լավ մեկնարկ է, որովհետև եթե դու այդ բարձրից ես բռնում, գոնե թե այնքան պատասխանատու է, որ փորձում ես պահել այդ այո նշաձողը, դե հուսամ կպահեք, հետո արդ չի լինի, ինչպես Դավիթն է ձեր վրա ծիծաղում, որպես հին փորձ ունեցող, Դավիթի չես ծիծաղում հերոսների վրա։ Ժորանիզնից ավելի հին փորձ ունի կամերային թատրոնի, ես չէ, բայց այդպես չի։ Ես 13 թվականից եմ կամերային թատրոն որպես հանդիսատես, որպես սիրահար կամերային թատրոնի, հետո 16-ին որպես ռեկվիզիտոր, ինձ շատ փոքրիկ պաշտոն ունեի թատրոնում, հետո բեմի բան որ էլի ավելի վատ ասենք, որ հանդիսատես հասկանա։ Այդ տեղից սկսել ես կարծում եմ լավ է։ Դու իսկապես կարողանում ես հասկանալ ինչ է թատրոնը։ Ա ինչ է թատրոնը։ Միշտ հարցնում են, չէ՞, ինչ է թատրոնը ձեզ համար։ Մեկն ասում է տուն է, մեկն ասում է աշխատավայր է, մեկն ասում է ստեղծագործելու հարթակ է։ Ամեն մեկի համար մի բովանդակություն ունի։ Չգիտեմ, երևի անպակ գորգոր չհնչի, բայց երևի ինքնամաքրվելու, թե այդ որպես դերասան, թե որպես հանդիսատես, ինքնամաքրվելու, կատարելագործվելու, ինքդ քեզ ճանաչելու, ելի եմ ասում երկու տեսանկյունից, թե որպես դերասան, թե որպես հանդիսատես, ինքդ քեզ գտնելու մի առեղծվածային վայր, որտեղ մարդը կարող է գալ, նստել, հուզվել, իմանալով, որ Համլետն էլ մնացածն էլ, ովքեր որ բեմում մահանում են, հեսա կենթանանալու են ու գալու են խոնարհվեն, բայց հուզվել դրա համար, դա է թատրոնը։ Դա է թատրոնի ուժը։ Շատ լավ ձևակերպում են երիտասարդ դերասանի համար ու շատ տպավորիչ ինձ համար, որովհետև իսկապես բեմում անհնար է որևէ մեկին կարողանաս խաբել։ Անկամ եթե դու ուզես, անկամ եթե դու խաղաս հերոսի, հատկապես կամերային թատրոնում, որտեղ հանդիսատեսի ու դերասանի շփումը այսպես է։ Բայց ես գիտեմ շատ ռեժիսորների, որ ասում են, անկամ եթե դերասանը պարզապես կանգնած է եւ ամոթ ներկայացման մեջ ունի երկու նախադասություն, երբ ինքը մտածող դերասան է, ուզում է երրորդ պլանում կանգնած լինի, այդ երևում է։ Ով է ինքը եւ ակնհայտ անկամ հանդիսատեսն է դա ազգում։ Ինքը կարող է մասնագիտական ձևակերպում չկարողանալ տալ, բայց մի տեսակ մտածող դերասանը բեմում, ով ներսում լիքն է, ինքը անկախ իրենից իր կանգնած ձևից անկամ երևում է։ Ձեզ էլ հարցնեմ, ինչ է թատրոնը։ Թատրոնը ինքը տեղ, որտեղ մարդիկ բոլորը, ամեն մեկը յուրովի իր պատկերացումներով, աշխարհընկալումով զգում է ու մտածում է ինչ որ խնդրի մասին, այն ինչ որ առաջարկում են ռեժիսորներն ու դերասանները այդ պահին, տեղ որտեղ բոլորը միասին հուզվում են, զգում են, մտածում են, այսինքն այդ պահին կարևոր չի դա թատրոնի շենքում է, թե շուկայում, այսինքն խնդիրը հենց թատրոնը, այդ տարածքը չի, թատրոնը այնտեղ է, որտեղ որ մարդիկ զգում են ու մտածում են ու բոլորի սիրտը նույն արագությամբ խփում, բոլորը միամուր հուզվում են, ուրախանում են, ժպտում են, այդ իսկ մի հատ համախմբվածություն կա իր մեջ, բոլորը այդ աշխատանքը մի հոգի են, դառնում են մի անձ, այդ 100 մեր թատրոնում 154 դերասաններն էլ, հետո 170, ասենք ասենք, դառնում են մի հոգի ու սկսում են խոսալ, մտածել, հուզվել, ուրախանալ նույն մտքի գաղափարի մասին, ասենք ասած։ Իսկ իմ համար որպես դերասան, եթե ընդհանրապես թատրոնը իմ համար ոնց ավետ ասեց, մաքրվելու տեղ, այսինքն իմ համար դա մի հատ ֆենոմենալ տեղ է, որտեղ ես միշտ բացահայտումներ եմ անում։ Դու մի քանի ամիս աշխատում ես ինչ որ կերպարի վրա, մտածում ես, ստեղծում ես մարդ, կոպիտ ասած ընդաբերում ես ինչ որ մի մարդ, ու հետո դու սկսում ես իր հետ ապրել, ինքը դառնում է կոմոտ ընկեր, դու
Michael zgum este hot sutelus, dumne tot ce mesi era masin, te inca vont hot scooter, da? Fantastica, ia, este inca linea mea de martu vohna șari meci, april iranov, iercu jam tegus, da, cu amar bața ai toma. Dumniști noruți sunt nerunes cu amar. Imamar vorbesc de resanis camera in tatron, imamar vorbesc camera in tatron, e dar ten imamar mi-a tuna u. Atmosfera vor cap vela ira, e dar ten. E sorel camera in tatron, imamar hat capes șat care vor tone. Este tu? Me tatronic, tatron am iac nai so. Wow, de tu te vei șnor avorel, tor cec berel. Torte colisum. Tom Seriet mi-a sinam 62. Met Sirov, ies tu te vei cimcormițele asta, avarit ambortează na caz mișnor avorel, tor vor scapes bernavor linii anun tat camera in tatroni, mușa cu tain gortune, tune, tor vor scapes ASPC gerețic, taranda vor ieri tasar nerob li linii, u ies vor pe sandisa tesel, ușat lăsele mi mâncherneri, vor pe sandisa tesel, vor ieri șat havanume, șat arazna haduke, ieri ansamer camera in tatroni, e miș portmen nercali nelzer nercați, nu e nici șat avele hacea, ca ies carogem, vor pe artisti. Բայց քանի որ ժամանակն ավարտվել է, ես կուզեմ հարցնել շատ խոսեցինք հա հերոսներից։ Կա կերպար, որը իսկապես կուզեիք խաղալ։ Այս յուրաքանչյուր դերասան գուցե իր մոտ ունի, հա, ձևավորած, չգիտեմ, մեկին, թող լինի հերոս, թող լինի խարակտերային որևէ կերպար։ Ես կպատասխանա այդ հարցին, հստականում կտա, երևի երբ որ ուսանող էի ու նոր էի ընդունվել ու չկա այս մտնոլորտի մեջ, բայց ոնց արդեն ասացի, հիմա ցանկացած կերպար հետաքրքիր է, երբ որ դու գիտես, որ դու իր հետ ապրելու ես ինչ-որ թեկուզ երկու ժամ, իրանով ես ապրելու։ Դե դու արդեն դերասան ես, էլի այդ պահին, ես որ հստակ կերպար միշտ հետաքրքիր է աշխատել։ Ուրեմն այդ հարցը մնացածին չեմ տալիս։ Տղաներ, թույլ տվեք շնորհավորել ձեզ աստորեն այսքան լավ ներկայացման համար եւ նաեւ տոնի համար, ես ներկա կլինեմ, հուսամ, բայց մեր ժամանակը ավարտվեց, պիտի գնանք։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, շատ ուրախ ենք այսպիսի մարդկանց տեսնելու մեր տաղավարում, բայց ցավոք պետք է հրաժեշտ տանք, որովհետև ժամանակն անցել ենք, այս պահին դադար է մեր եթերում, հետո էլի ունենք հյուրեր, համեցեք։ Մենք էլի շարունակում ենք մեր հաղորդումը, սիրելի հեռուստադիտողներ, ասում եմ միշտ, որ մենք անդրադառնում ենք մեր մշակութային իրադարձություններին, այս պահին էլ մի շատ գեղեցիկ, շատ կանացի հյուր ունեմ տաղավարում, սիրով ներկայացնեմ նրան, ժամանակակից արվեստի թանգարանի տնօրեն Նունե Ավետիսյանն է իմ հյուրը, բարի առավոտ։ Ինչպես եք։ Շատ լավ ասացիք քիչ առաջ, որ ինչ լավ է, որ իմ ձայնի նման մեկն էլ կա, ես ինձ մենակ չեմ զգում այս կյանքում, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, բայց քանի որ ես շատ անգամներ լսել եմ մարդկանցից, որ շատ մեծ հաճույքով է լինում ժամանակակից արվեստի թանգարանում, ես կուզեմ իմանալ, ինչ է կատարվում այնտեղ, ինչ նորություններ կան, ինչ նորություններ չկան, խնդիրներին էլ կանդրադառնանք, համեցեք։ Ասեմ ձեզ, որ այս տարի կարող եմ ասել, ես երևի մեր հանդիպում կլինի իմ ամփոփիչ, այսպես ասած, տարվա կտրվածքով, ինչ է կատարվել թանգարանում, քանի որ արդեն գնում ենք դեպի տարվա ավարտին, և հիմա դեռ կա ակնավերջի մեր ցուցահանդեսն է, ակնատեսը, որը նվիրված էր, բացվեց նոյեմբերի 9-ին, երիտասարդ նկարիչ Գայ Ղազանչյան, որը նվիրված է 44-օրյա պատերազմին, և մեկ կերպարով նկարիչը կարող եմ ասել,
մեկեր բարը տարբեր մոտ 30-ից ավել կտավների վրա, բայց տարբեր զգացմունքներով, տարբեր իրավիճակում կարող ես զգալ այն ամենը, այն աղետալի վիճակը, որը մենք ապրեցինք անցյալ տարի։ Զարմանալի նաև եւ ուրախալի եւ ողջունելի այն է, որ ինքը նկարչական տողմից է, այսպես ասած, Մենք առաջացել ենք վերան մեր տաղավար հյուրընկալը։ Ահա, այո, եւ նա բացարձակապես չի նմանվում ոչ իր տնողներին, ոչ ավելի մեծ, այսինքն տատիկ, պապիկին, ինքնուրույն լրիվ յուրին անձնավորություն է, շատ հետաքրքիր անձնավորություն է, եւ մենք այդ ցուցանդեսը այս պահին մինչեւ դեկտեմբերի 20-ը դեռ կլինի, եւ կարծում եմ, ովքեր դեռ չեն տեսել այդ ցուցանդեսը, խորհուրդ կտամ անպայման գալ տեսնել, բացի այն վարպետությունը, որ ունի նկարիչը, նաեւ անզգացմունքները, որ ինքը կարողացել է այդ մի կերպարով փոխանցել տեսնողին ականատեսը, նաեւ որպես ական տեսնողը։ Ինքը այդ շարքը սկսել էր հենց պատերազմի օրերին, եւ այդպես ինքը ավարտեց այդ մտահաղացումը, եւ մենք ստիրով ներկայացրեցինք։ Տիկին Ավետիսյան, ներեցեք, որ ընդհատվում, բայց քանի որ խոսեցի գերիտասաստ ստեղծագործողի ցուցահանդեսի մասին, արդյոք ժամանակակից արվեստի թանգարանը բաց հարթակ է յուրաքանչյուր երիտասարդ ստեղծագործողի համար։ Իհարկե, եւ երիտասարդ, եւ առաջի անգամ, մենք միշտ մեզ մոտ ոնց որ ավանդույթ է, կարծես թե ամեն տարի մենք ներկայացնում ենք ինչ-որ մի նոր անուն։ Նոր անուն, որը երբեք չի ցուցադրվել մեզ մոտ, եւ եթե մեր հանձնաժողովը որոշում է անպայման նկարենք, վերցնում այդ նկարչից, որոնք միշտ սիրով պատրաստակամ են նվիրել թանգարանին եւ արդեն լինել թանգարանի մշտական հավաքածուի մեջ, եւ այդպես համալրում ենք մեր հավաքածուն։ Միայն հայ ստեղծագործողների աշխատանքներ են լինում ձեզ մոտ, թե գիտեք ինչ, այսպես ասեմ, որ գիտեք, որ հիմնադրողը արվեստագետ Հենրիկ Իգիցյանն է, եւ ի սկզբանե, երբ 72 թվականին բացվեց թանգարանը, որը կարելի ասել հեղափոխություն էր Սովետ Միությունում, բացել ժամանակակից արվեստի թանգարան, եւ հետագա 20 տարում դա եղավ միակ ժամանակակից արվեստի թանգարանը սոցիալ երկրներում, եւ սկսվեց նրանից, որ իր ընկերները բոլորը նվիրեցին նկարներ, դա մենք կոչում ենք 60-ականներ, եւ այդպես կայացավ ցուցանդեսը, եւ մինչեւ օրս իհարկե եղել են սովետի ժամանակ ինչ որ մշակույթի նախարարության կողմից ֆոնդային գնումներ եւ այլն եղել են այդ ժամանակ, բայց հիմնականում թանգարանը համալրվում է նվիրատվություններով։ Եվ մենք այս 10 տարվա ընթացքում, որ ես տնօրեն եմ, մոտ 400-ից ավել նկար մենք նկարով համալրել ենք մեր հավաքածուն, որը բավականին լուրջ թիվ է, կարող եմ ասել։ Մեկ նկարով, երկու նկարով մենք այդպես եւ այդպես որոշում ենք եւ աշխատում ենք պահել այն մակարդակը, այն, որը եղել է Իգիցյանի ժամանակ։ Իհարկե, ինքը անփոխարինելի անձնավորություն է, չեմ կարծում, որ մեկը կկարողանա այն անել, ինչ որ ինքը արել է հայ մշակույթի համար։ Եվ ինչպես ասացի, հայ նկարիչները ամբողջ աշխարհից, Բյուրքից մենք ունենք նկարները, բայց այս վերջերս մենք, քանի որ ունեցել ենք աուտար ազգան նաև նկարիչների ցուցադրություններ, մենք ունենք մեկ ճապոնացի նկարչի արդեն նվիրած թանգարանին նկար, եւ 15 թվականին նաեւ մեզ մոտ եղավ 100-ամյակի նվիրված ցեղասպանությանը, եղավ ցուցահանդես նվիրված ցեղասպանությանը, որտեղ մասնակից են 3 նկարիչ, որից մեկը շվեցարացի է, Տարամարկան, որը մեկ ամիս այստեղ աշխատեց, ստեղծեց մի գործ, նաև ֆրանսահայ նկարիչը արեց պերֆորմանս, եւ մյուս մեր նկարիչը այստեղից արեց վիդեոարտ, եւ այս երեքը համախմբված մենք արեցինք մեծ ցուցադրություն, պատկերացնեք, որ ամբողջ սրահը հողով էր լցված, եւ այդտեղ դրված էր այն տունը միայնակ մարդու, որտեղ արվեց պերֆորմանս, եւ այդ հողի կտորը, եւ հա, եւ Տարամարկան մեկ ամիս ինքը ստեղծեց այսպես, ոնց ասեմ, երկրագունդի այսպես կլոր նման բան, բայց հողի գույներով, այսինքն տերակոտա պես գույներով, եւ ինքը չիմանալով հայերեն, մեկ ընտանիքի նամակները, նամակը սկսեց տարարտար գրել այդ կտոր, այդ հողակտորի վրա,
Եվ այդ մի մասը, հա, եւ ստեղծվեցին դիմակներ նորից հողի գույներով, այսինքն իմաստը նաեւ որ որտեղ էլ մարդիկ գտնվեն, իրենք միևնույն է ունեն կապը իրենց հայրենի հողի հետ։ Եվ այդ մի կտորը հողով հանդերձ եւ դիմակներով մենք դրեցինք մեր հիմնական ցուցասրահում, հիմա հանդիպող որ այցելուները կարող են դա տեսնել, ամբողջությամբ մենք տեղավորեցինք մեր սրահում։ Այցելուների մասին եք խոսում, ներողություն հաճախ են լինում այցելուներ, որքանով է հանրության հետաքրքրվածությունը։ Արվեստի հանդեպ։ Գիտեք ինչ, ուրախալի կարող եմ, ուրախությունով կարող եմ ասել, որ բավականին մեծ ուշադրություն կա թանգարանի։ Իհարկե, եթե թանգարանը գտնվեր մի քիչ ավելի տեսանելի վայրում, մենք գտնում ենք։ Մի քիչ ավելի մեծ լիներ, ես ինչպես հասկացա, խնդիր կա տարածքի, հա, հետ կապված։ Իհարկե, կա, դա տարիներ շարունակ այդ խնդիրը կա, մենք գտնվում ենք բնակելի շենքի տակ, և շենքը հին շենք է, 70-ականների, ու դա ավելի շուտ խնդիր է, միշտ խնդիր ենք ունենում, ինչ որ հարևաններից ջուր է բանանում, կաթում, և դա պատկերացնում եք մեր համար ինչ տագնապ է լինում, որ հանկարծ նկարներին ոչինչ չլինի, մինչև այդ հարցին լուծում ենք տալը։ Մենք ունենք մեծ տարածք նկուղային, որը չենք կարողանում ոչ մի կերպով թեկուզ պահոց որպես օգտագործել, որովհետև անընդհատ այնտեղ վթարներ են ջրային լինում, բայց դա բավականին մոտ 940 մետր տարածք է, որը շատ լավ սրահ կարող էր դառնալ։ Եվ ունենք մի փոքր սրահ դիմացում առանձնացված, որը մեր ժամանակավոր ցուցադրությունների սրահն է, որը նույնպես կարիք ունի, եթե մենք ունենայինք մի քանի սրահ, օրինակ այս տարվա կտրվածքով մենք արել ենք մոտ 20 ցուցահանդես։ Ես ստիպված ենք լինում պահել, այսինքն երկու շաբաթ, մաքսիմում 3 շաբաթ, որովհետև մեզ մոտ 1 տարի առաջ արդեն գրանցում են ցուցահանդեսների համար, հատկապես դրսից, եթե գրանցում են, դու չես կարող շեղվել ոչ մի գրաֆիկից։ Ես ստիպված ես լինում, ուզում ես և ցույց տալ, և ներկայացնել ինչ որ նոր անուններ, ես ստիպված ենք լինում կարճ պահել, բայց եթե մենք ունենայինք համապատասխան տարածք և մի քանի ցուցասրահներ, մենք միաժամանակ կարող ենք անել տարբեր ցուցահանդեսներ և բավականին երկար պահել։ Տիկին Ավետիսյան, բայց ներողություն հարցնեմ, հա, որովհետև այնուամենայնիվ սա մշակույթի կենտրոն է, որքանով եք դիմել, չգիտեմ, սա մշակույթի նախարարության պարտավորության տակ է, որ փորձեն ձեզ աջակցել, ով է պատասխանատու կոպիտ ասած։ Մենք քաղաքապետարանին ենք պատկանում, և մեր թանգարանը քաղաքապետարանը գիտի այս խնդիրների մասին, որ նկարները կարող են պարբերաբար վտանգի ենթարկվել այս կարգի աղետների, բնական աղետների դեպքում, հարևանը ջուր է կաթացնում, օրինակ նկուղը 900 քառակուսի մետր դուք ասացիք, չեք կարող կիրառել, որովհետև անվտանգ չէ, ինչ են ձեզ պատասխանում։ Մենք հույսեր ունենք դեռ, և հատկապես մյուս տարվա համար մենք նախապատրաստում ենք որոշ փոփոխության, այսպես ասած ծրագիր, քանի որ մյուս տարի նշվելու է Հենրիկ Իգիցյանի 90-ամյակը և թանգարանի 50-ամյակը, որոշ նախագծեր ունենք, որով ես շուտով կդիմեմ քաղաքապետարանին, և կարծում եմ ինչ-որ մի առաջընթաց կարող է ունենանք, որովհետև ես ձեզ ասեմ, երբ որ այցելուները դրսից մտնում են ներս, հիացած դուրս են գալի, շատ է եղել այսպեսի արտահայտություն, որ չենք պատկերացնում, որ այստեղ կարողա նման ինչ-որ աշխատանք, գլուխ գործոցներ լինել, այսպես ասեմ, որտեղ իդոք աշխատանքները, որոնք ներկայացված են թանգարանում, ուղղակի հիասքանչ չեն, ուղղակի իրանք, և մենք ասենք ունենք բավականին շատ գործեր, որոնք պահոցում են, և մոտ 400-ից ավել գործեր մենք ունենք, Կապանին ենք ժամանակավորապես, Կապանի արվեստի թանգարանին ենք տրամադրել, և մյուս տարի մեծ նախագծեր ունենք, չեմ ուզում հիմա այսպես փակագծերը բացեմ, որտեղ բավականին հետաքրքիր բաներ ենք մտածել մյուս տարվա թե 90-ամյակի կապակցությամբ, թե 50-ամյակի կապակցությամբ, և հույսեր ունենք, որ ինչ-որ տոկոսով մեր ակնկալիքները կիրականացվեն։ Տաստված, որովհետև եթե խոսքը վերաբերում է, ասացիք պատասխանատուն է դեպքում քաղաքապետարանն է, մեր քաղաքապետը, որը արվեստի ներկայացուցիչ էր, գոնե թե պիտի որ անհանգստանա և հուսանք, որ իսկապես առաջնային հարցերի շարքում դնի և լուծի, որովհետև մարդով արվեստի մեջ է եղել, գոնե թե պիտի հասկանա ինչ է նշանակում, այսպիսի ֆոտոները գնում են, ես չեմ հասցնում ճշտության հետևել,
Բայց այս ամեն ինչ տեղի է ունենում փաստորեն ժամանակակից արվեստի թանգարանում, ափսոս է ու պիտի որ գոնե թե հա ընդամենը մի քիչ բավարար տարածք ունենա այս ամենը ներկայացնելու համար։ Սա ձեր պատմածն է, հա, Երևի հողից։ Չէ, սա հենց մեր հիմնական ցուցասրահն է։ Մենք այս տարի մեծ ծրագիր դրամաշնոր շահեցինք մշակույթի նախարարությունից, այնտեղ քիչ առաջ լուսանկարներ էին գնում։ Եվ Ֆրանսիա-Հայաստան երկխոսություն խորագրով ցուցահանդես ունեցանք երկու մարզում, մեկ ունեցանք մենք Գյումրիում, մեկը Վանաձորում և Երևանյան փուլը և մենք ներկայացրեցինք Արթուր Պապաջյանի համերգային փոքր սրահում և ցուցահանդեսի հետ մենք ներկայացրեցինք Ժանսեմ և Գարզու այդ երկու նկարիչները, որտեղ մենք ունենք 200 հատից ավել իրենց աշխատանքները մեր պահոցում և սա առիթ եղավ նաև թե մարզերում անել այդ ցուցադրությունները և պահոցից դուրս անել այս նկարները։ Ես կարող եմ ասել, որ մեծ արձագանք ունեցանք մենք մարզերում և այնտեղ նաև ցուցահանդեսի բացման երկրորդ օրը մենք արեցինք վարպետաց դաս մոնոտիպիա, որտեղ պետք է մասնակցեր 10 ցանկացող պետք է մասնակցեր, բայց Վանաձորում մեզ մոտ եղավ մի հատ անշլագ, այսպես կոպիտ ասած, որ 50-ից ավել երեխաներ էին եկել և տատիկներով, պապիկներով, ծնողներով, տարբեր մարզերից, Սպիտակից էին եկել, Աբարանից էին եկել, մեր աշխատողները ուղղակի չուզեցան ոչ մեկին նեղացնել և բոլորին օգնեցին և կատարեցին, ասենք մեկ ժամի փոխարեն, մեկ 4-5 ժամ այդ վարպետաց դասը ընթացավ։ Եվ գիտեք ինչ, եկանք այն իզրակացության, որ նման բաներ մարզերում ուղակի պետք է ինչ-որ պետական ծրագրի մեջ մտնի և ոչ թե մենք դրամաշնորով միայն շահենք և կարողանանք դա կարողանալ, որտեղ բավականին ծախսի, այսինքն ինչ-որ տեղ ծախսերը կար, հիմնական ծախսի իհարկե դա շրջանակներն են և այլն, որովհետև պահոցում իրանք ուղակի այնպես դրված էին և այս հետաքրքիր շարունակական անել այս նման շրջիկ ցուցահանդեսները, որովհետև երբ որ տեսար այդ մարզերում երեխաներ և այցելուների աչքերին, ինչքան իրանք կարոտ են նման իրադարձությունների և ինչքանով իրանք պատրաստ են մասնակցել և ինչու չէ, շատերը կային, որ այդ վարպետաց դասին մասնակցում են, իրանք նկարչության հետ ընդհանրապես կապ չունեին, բայց արդեն զգում ես, որ ինչ-որ սեր առաջացավ, ինչ-որ հետաքրքրություն առաջացավ և իհարկե երեխան միգուցե արդեն կմտածի ինչ-որ շարունակել կամ գնալ նման դասերի և սովորել, դա արդեն ուրախալի կլինի, թե կուս 10-ից 1-ը որոշի ինչ-որ իրեն նվիրի այդ արվեստին, մշակութին, դա արդեն ես կարող եմ ասել մեծ դերբերում կարող լինի։ Իսկապես, որովհետև մարզերում մեր երեխեքը զուրկ են այդ իրականությունից, որովհետև գալն է խնդիր, որքան էլ որ փորձեն դպրոցները կազմակերպել, բայց դա բավարար չէ, դպրոցները հազիվ փորձում են, չգիտեմ, մատենադարան նրանց բերել, թանգարան տանել, բայց ոչ բոլոր տեղերում կարող են երեխաներին պատտել ու երեխան տեսնի, թե ինչ է կատարվում մայրաքաղաքում։ Դե, փաստորեն ահագին ցավալի գործ եք անում, ես այսպես լսում եմ, հասկանում եմ, որ ձեր գործունեությունը, այսպես ասում եք, անկ չի առնում։ Պատկերացրեք, շատ զարմանել էր, որ այս COVID-ից հետո, որ մենք անցյալ տարի բավականին փակված վիճակում ենք, այս տարի մեծ ակտիվություն եղավ թե այցելուների և թե ցուցահանդես կազմակերպ անելու համար ուզողները, պատկերացրեք, որ մեզ մոտ մյուս տարի մինչև նոյեմբերի վերջը արդեն գրանցված են ցուցահանդեսները, այս անգամ մի քիչ ուրիշ կերպով եք մենք մոտեցել, քանի որ, ինչպես ասեցի, մեզ համար հոբելյանական տարի է։ Եվ ուրախացնում եմ, որ հետաքրքրությունը թե զբոսաշրջիկների և թե մեր հայրենակիցների շատ է, շատ օգնեց այդ աբոնեմենտային ծրագիրը, որ ինչպես նոր նշեցիք դպրոցները ժամանակ բավականին շատ մարզերից, թեկուզ աբոնեմենտներով, բայց բավականին հետաքրությամբ գալիս են, մենք ունենք ասենք տարբերակված էքսկուրսիաներ, թե ինչպես մեծերի և ինչպես երեխաների համար, որ իրենց մոտ մի քիչ ժամանակակից արվեստը մի քիչ դժվար է, երեխայի համար եմ ասում, ինչ-որ իրեն պետք է բացատրես, ինչու է սա այսպես, ինչու սա այսպես, ինչ-որ կլասիկան միշտ հեշտ է ավելի բացատրել, որտեղ պարզության տեսնում են ինչ է և այլն։ Եվ շատ անգամ մենք դպրոցում ենք աշխատում ենք օրինակ Հայկան Ուժդանելյանի արվեստի դպրոցի սաների հետ, որոնց շատ անգամ անգամբաց դասեր են մեզ մոտ անցկացնում, հետո ես տպավորություններից ելնելով իրենք ինչ-որ ցուցադրություններ են անում։
մենք աշխատում ենք ժամանակին Սպար արվեստ թատրոնի մի հրթատրոնի հետ, որոնք շատ մեծ ծրագրեր են մեզ մոտ ներկայացնում եւ իրականացնում։ Մենք աշխատել ենք այս տարի մեզ մոտ, այսինքն եղել է, որ աուտիստ երեխաները մեզ մոտ ցուցադրություն են արել եւ համերգ են տվել։ Այս տարի մենք աշխատեցինք միասին կարող ենք այդ հասարակական կազմակերպության հետ աշխարհը առանց կապվածության, կախվածության երեխաների աչքերով ցուցահանդես մրցույթ արեցինք մեզ մոտ, շատ հետաքրքիր է եւ շատ բաներ, երբ որ երեխաները ոչ են ասում այդ բոլոր տեսակի կախվածություններին, բավականին հետաքրքիր եւ մտրեցինք հետ նկարներ, որոնք ասենք շահեցին ինչ որ մրցույթ։ Փորձում ենք ինտերակտիվ ցուցահանդեսներ էլ նաեւ ունենալ մեզ մոտ։ Արմինե Մարտիրոսյանը իր անհատական ցուցահանդեսի շրջանակում նաեւ արեց ինտերակտիվ արտ-թերապիայի, այսպես դասախոսություն, ուզում եմ ասեմ, փոքր տարածքով, բայց կարողանում ենք փոքր տարածքով, բայց մեծ սրտով։ Տիկին Հավետիսյան, ես իսկապես շատ ուրախ եմ եւ հիացած եմ լսելու, որ թանգարանում այսպիսի ակտիվություն է եւ դուք փորձում եք իսկապես այդ տարածքում հնարավորինս ներգրավել յուրաքանչյուր մշակութային իրադարձություն, բայց տա աստված, որ իսկապես այն խնդիրները, որոնք կան, գոնե թե ավելի մեծ տարածք ունենալու, ուշադրության կենտրոնում կլինի քաղաքապետարանը եւ կլուծվի այդ հարցը եւ դուք կարողանաք էլ ավելի մեծ ծրագրեր իրականացնել։ Շատ ծավալուն է, չենք հասցնի այդ մասին խոսել, բայց տա աստված հաջորդ հանդիպումը լինի, շնորհավորանք որպես նոր ցուցասրահ ունենալու։ Ես ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ներկա գտնվեցիք եւ խոսեցիք մի քիչ, մի կտոր արվեստը Վաղ Առավոտյան։ Իսկ ես պիտի ասեմ, սիրելի հեռուստադիտողներ, որ այսքանով փորձում ենք ամփոփել այսօրվա մեր ծրագիրը, ասելով շնորհակալություն ձեզ, որ հետեվեցիք եւ հուսանք, որ մենք կարողացանք ձեզ տեղյակ պահել, թե ինչ է կատարվում մեր մայրաքաղաքում եւ եւս մեկ անգամ ասել շնորհակալություն Անի Բուտիկին, որը գտնվում է Աբովյան 21 հասցեում, որպես տրամադրում է շատ գեղեցիկ հագուստ եւ ասեմ, որ տաղավարում ինչ ուզեք կա, սիրելի կանայք, գնացեք եւ տոներին ընդառաջ մի քիչ ձեզ երես տվեք։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, ցտեսություն։